նկարում եք։ Եվ որ հալո, բարև ձեզ, բարև ձեզ, ալլո, ձեզ հետ կրկին Զարթոնք Բզնունի, Բիլսա Պրեմիկոյ էֆիրի մի բիլսևի, ներողություն, հուզմունքից գազեր բաց թողեցի։ Բիլսա Պրեմիկոյ էֆիրի, Զարթոնք Բզնունի յա Բիլսևի, եւ այսօր ես պաշտոնապես ուզում եմ հայտարարել, որ ես որպես Զարթոնք Բզնունի ուզում եմ իմ թեկնածությունը դնել ուրեմն Գյումրիի քաղաքապետի պահերով, մոմենտներով, էլի, հա, ասենք ես եմ ուզում դառնալ Գյումրիի քաղաքապետը։ Հա, չհասկացան, կլա, ով ասես ընդ կա։ Վարդանիկ, Մարտան, նախկին, մախկին, ես իմ լավ էլի, Սարիկ։ Լավ էլի, ինչ ա նշանակում մեր Սարիկը։ Հենա կգրեք, չոտքի կճպցնենք, ասենք, մեր Բզնունին։ Հələ տեսեք ոնց է հնչում, մեր Բզնունին։ Ու հիմա համեմատեք։ Մեր Սարիկը, մեր Սարիկը, մեր Սարիկը, անլուրջ է, հասկանում եք, անլուրջ է։ Վերջերս, հա, նույն Ռուբոն Մխիթարյան։ Ես իրան անձամբ ճանաչում եմ, ինքը այսենց իսկապես ընտիր մի հատ անձնավորություն է, ընտիր։ Բայց դե Ռուբո ջան, թող մենք էլ մի քիչ ռուլի տանենք, մենք էլ ենք մարդ, չէ՞։ Վերջերս Զարթոնք Բզնունուն ով չի ճանաչում։ Ես ամենաարդար, ամենաանաչառ մարդն եմ, հասկանում եք։ Չէ, ով ինչ տա, տա, էդի հարց չի։ Բայց ես համարյա թե սուրբ մարդ եմ, հասկանում եք, Զարթոնք Բզնունին, դա, դե դուք, ահա, խնդրեմ, տեսեք։ Ահա։ Տեսնում եք ինչ սուրբ եմ, հլնեք, գլխից վերև նայեք։ Ահա, համոզեցի։ Եվ ես որոշեցի, ասենք, դառնալ Գյումրիի քաղաքապետ։ Այ քեզ բան, ինչ ա եղել որ, չէ, ուրիշ բան, ուրիշ հարց, որ ես կյանքում, ճիշտն ասած, Գյումրիում չեմ եղել։ Այ ուզում եք հավատացեք, ուզում եք ոչ, Գյումրիում կյանքում չեմ եղել, հասկանում եք։ Եվ չգիտեմ Գյումրիի ընդհանրապես, Գյումրիի պրոբլեմներից вообще ընդհանրապես տեղյակ չեմ, հասկանում։ Բայց դա չի խանգարում, ինձ թվում է։ Դե ինչ, ասենք, ծրագիր կմշակեմ, կճպցնեմ, կետ հա, կանցնենք, ախպեր ջան։ Մի բան էլ ասեմ, եթե ես դառնամ քաղաքապետ Գյումրիի, ես, ասենք, չեմ գալու Գյումրի, էլի, տեղ աշխատեմ, չէ, ախպոր պես։ Ես դե Երևանից, ասենք, բանով, Zoom-ով, Skype-ով, օնլայն կղեկավարեմ, ասենք, դուք էլ այնպես որպես հպարտ գյումրեցիներ, ոնց որ կայֆավատ եղեք։ Ինչ ուզում եք արեք, ախպեր ջան։ Սիրելի գյումրեցիներ, ես ձեզ լիքը շանս եմ տալիս անել ամեն ինչ։ Ինչ ուզում եք արեք, ուզում եք իրար կերեք, ուզում եք իրար բան մորթեք, ինչ ուզում եք արեք։ Հենց որ տարան բան, քաղմաս, ասում են, դուք ձեզ մեղավոր ճանաչում եք, ասում եք, ես համար մեկ պատասխանատուն եմ այս սպանության համար, բայց համար մեկ մեղավորը չեմ։ Քաղմասում հարցնում են, բա ով է մեղավորը, ասում եք, նախկինները, ասում են, ա, օքեյ, դե գնացեք տուն, հասկանում եք, ինչ շանս եմ ձեզ տալիս, հարգելի գյումրեցիներ։ Ոնց ուզում եք ապրեք, ախպեր ջան։ Ես ոչ գալու եմ, ոչ ես այդքան զահլա չունեմ, արա։ Հա, ամեն գյումրեցուն ամսեկան, ամեն գյումրեցուն մի հատ քյալլա, Զարթոնք Բզնունու կողմից, որ հետո քյալլես չտանեք, էլի, ինչ-որ բողոքներ գրեք, ես իմ ինչ բան։ Չէ, մարդը ամեն գյումրեցուն մի հատ քյալլա, ամսեկան, ամիսը մեկ։ Դե կամ երկու ամիսը։ Եվ ոչ կտեսնենք, հələ կարևոր ընտրվեմ, հա։ Ուրեմն, տրանսպորտը, Գյումրիի տրանսպորտը, որի մասին ես գաղափար չունեմ, ձրի, ամեն ինչ ձրի ու ձրի։ Вообще տրանսպորտը հանելու եմ, նաֆիգ ռադ անեմ, ու մենակ ֆայետոններ լինի։ Դուք սիրում եք, չէ՞, ֆայետոններ, հա։ Նորմալ ֆայետոնշիկներ կճալենք, Яндексի ֆայետոնշիկներից, նորմալ կտժեք, ախպեր ջան, թափով, ձիով, հեյ, տուդա, սուդա, բան, ոչ, ամեն ինչ լավ կլինի։ Բանը, լույսը, գազը, բան, սիրելի գյումրեցիներ, ես խոստանում եմ, խոստանում եմ, որ լույսը եւ գազը ձեզ համար այսուհետ կդառնան ձրի, եթե դուք ինձ ընտրեք։ Հա, ինձ թվում է, ես շատ համոզիչ խոսացի։ Ուրեմն ամեն ինչ, ոչ ինչ, ես Գյումրին, ես դարձնելու եմ բան, Նյու Վասյուկի, Նյու Օրլեան, Նյու Յորք կդարձնեմ Գյումրին, հասկանում եք։ Դա կդառնա ծաղկող, սենց, հա, մի քիչ կրիմինալոտ, հա, մի քիչ, մի թեթև տենց, կոռումպացված, դե հիմա ինչ կա, կա, էդ ա հիմա։ Ես էլ ճիշտ ասած մի քիչ կոռումպացված եմ։ Դե մի քիչ որ նա, вообще լավ էլ կոռումպացված եմ, ոչ իմ Ալան թալանի համար ուշս է թվում, էլի։ Հա, բայց ես համ կթալանեմ, համ էլ ձեզ թույլ կտամ թալանեք, հասկանում եք։ Ինչ ուզում եք թալանեք, ախպեր ջան։ Չգիտեմ, տրամվի գիծա, ես իմ ավտոբուսի պակրշի, սաղ տարեք տուն, ցավներ եք տանեմ, տարեք տուն, վայելեք, ինչ ուզում եք արեք, հա։ Ուրեմն ամեն ինչ կսարքենք ձրի, քյալլան ասեցի, որ քյալլա չդնեմ ձեր հետ, զալես չտանեք, հա, անկած վաղը մյուս օր վրես բան ինչ-որ բողոք գրեք, տանեք նստեցնեք, չէ, հասկացան կլա։ Ես շուտ չեմ գալի Գյումրի, որ նստեմ ընկեր ջան։ Skype-ով բանով կկառավարեմ, հա, Գյումրին ծաղկելու է։ Ես խոստանում եմ, սիրելի գյումրեցիներ, Գյումրիում անցկացնել տարբեր միջոցառումներ, օրինակ, ասենք հոլի մրցույթներ, հասկանում եք, համաշխարհային էլի, հա, բանի չլիկ դաստայի աշխարհի առաջնությունը առաջին անգամ մենք կանցնենք հենց Գյումրիում, հասկանում եք, հենց Գյումրիում։ Էշ մլիցայի ֆոնդ կստեղծենք եւ տարվա մեջ երկու անգամ գյումրեցիները կխաղան էշ մլիցա։ Ես խոստանում եմ, որ Երևանից տենց մի խումբ պարեկներ կան տենց այդ տիպի, հա, տենց կուղարկեմ ձեր մոտ ու ոնց որ իրանք էլ մասնակցեն, բայց պարզա որ ընենց կանենք, դե գիտեք մեր տասով եկել է, որ անպայման գյումրեցիները հաղթեն, հա, երևանցիները բան ոնց եք ասում, բիբար ուտողը չի կարա Գյումրի բան ինչ որ բան հաղթի, ձեռ է կառնում հալա, հա, ամեն ինչ սենց ծաղկելու է Գյումրին, սենց ճպճպալու է, ասենք ոնց է բանը, ասենք, չգիտեմ, Սինգապուրը, բան, այդպես կես տարում խոստանում եմ, որ Գյումրի կդառնա Սինգապուր։ Չէ, այնց ոբշի տեսքով չէ, ոչ էլ բովանդակությամբ, ոչ էլ չգիտեմ ոնց, բայց մի տեսակ կդառնա, խոստանում եմ, կարող է ես խոստանում եմ, ես իմ խոսքի տերն եմ, ես շատ արդար մարդ եմ, ես կանեմ, ախպեր ջան։ Հա, այդ կոռուպցիան որ ասում եմ, ախպոր պես, գիտեք ինչ, այդ սախ լոլոներ են կարդում, էլի որ կոռուպցիան չկա, ես մի լավ էլի արանք ջան։ Առաջինից ես եմ կոռուպցիա լինելու, հասկանում եք, բայց ձեզ էլ թույլ կտամ։ Ինչ ապօրինի շինություններ, խնդրեմ, սարքեք ընկեր ջան, սարքեք, վայելեք, ապրեք, բազմացեք, ծնվեք, ծառայեք, ինչ ուզում եք արեք, ախպեր ջան, բայց ատկատներով։ Հա, Զարթոնք բզնունին սիրում է շատ արդար ատկատներ, այսինքն ոնց որ նյաշարք, նյաշարք է սիրում, Զարթոնք բզնունին շատ է սիրում, շատ։ Հա, ինչ ուզում եք արեք, իմ փայը ղրկում եք իմ քարտի վրա, ես կգրեմ էլի այդ Գյումրի այն պաստառների վրա, իմ մեծ թվերով սենց կգրեմ իմ բանկային քարտի համարը, ու դուք, ասենք, մի բան գողացաք, չեսնի որպես բան, որպես հայտարարագրեք ձեր գողությունը, հա, չեսնի դրանից 20%-ը ղրկում եք Զարթոնք բզնունու հաշվին, Զարթոնք բզնունին աչքերը փակում է ձեր անօրինականությունների վրա եւ ամեն ինչ լավ ալնում, ասում եք, ոչ մեկ չի նստի, գիտեք բան, բերթերը կդատարկվեն, իմաստը որն է ձեզ նստեցնելու, եթե բոլորս դառնում ենք կոռումպացված, բայց Գյումրին կծաղկի, չէ, տուրիստները կլցվեն, հասկանում եք, կլցվեն, որովհետեւ կհասկանան, որ Գյումրիում պրինցիպի ամեն ինչ կարելի է անել, ախպեր, ամեն ինչ կա, ինչ ուզում ես արա, սաղ կազինոներ, սաղ սենց չոտքի շարելու եմ, սաղ Գյումրիում կազինոներ ա լինելու, այն վագոնչիկները, որ ասում են, դե ես ինքս չեմ տեսել, ճիշտ ասած, բայց ասում են մարդիկ ապրում են վագոնչիկներում։ Վագոնչիկները, խոստանում եմ, վագոնչիկները վերացնում եմ, նաֆիգ, վերջ, ոչ մի վագոնչիկ չի լինելու։ Չէ, այդ վագոնի մեջի բնակիչները իհարկե չգիտեմ որտեղ են ապրելու, ընկեր ջան, որտեղ ուզում եք ապրեք, իմ պրոբլեմը չի, բայց վագոնչիկները ռադ եմ անելու։ Արդեն դուք գնացեք ձեր գլխի ճարը տեսեք, ախպեր ջան։ Հա, ու մի բան էլ եմ ուզում ասեմ, եթե սիրելի գյումրեցիները որոշեն, հիշում եք մեր բանը, մեր սրտի բանը, որ ասում էր, եթե հիմա ես եմ կրկնում իր բառերը, եթե սիրելի գյումրեցիները որոշեն ինձ գնդակահարել պատի տակ, ես խոնարհ գլխով կգնամ եւ կկանգնեմ այդ պատի տակ, ես ինչ էր, հա, եւ կկանգնեմ այդ պատի տակ, բայց ստե մի պայման ունեմ, ախպեր ջան, կկանգնեմ պատի տակ իհարկե, որ գնդակահարեք են, բայց ես կկանգնեմ այդ պատի այն մյուս կողմից, այն մյուս կողմից, ու ցանկալի է, որ այդ պատը լինի բետոնից ու սենց հաստությունը մի 2 մետր հաստության, էլի, որ ախպեր, այ քեզ բա, որ գյուլեն չգա կպնի գլխիս, ես ու աննորմալ չեմ, հասկացանք, բան, քաղաքապետ եմ, բայց չեմ ցնդել, հա, խոնարհ կգնամ այն պատի հետևը կկանգնեմ, դուք կկրակեք, գյուլեկը կկպնեմ պատին, ես այդտեղից սենց դուրս կգամ, կասեմ, ալե հոպ, ցիկ, բան, դե գնացինք, թալնենք դալշե, բան։ Հա, դե ինչ, սիրելի գյումրեցիներ, հավատացեք Զարթոնք բզնունուն, ընտրեք Զարթոնք բզնունուն, բաժանորդագրվեք այս Զարթոնք բզնունու ալիքին, լայքեր, մայքեր դրեք, եւ կոմենտներում կարող եք գրել ձեր, ուրեմն, Գյումրիի պրոբլեմների մասին, դե, в принципе, մեկը չեմ կարդալու, բայց դուք գրեք, դուք գրեք, ես կարող հոգեպես զգամ այդ գրածը ու մի բան փոխեմ։ Ց։ Մեր բզնունին։